Այսօր մեր թեման կլինի 25-րդ դասը, որը կոչվում է հավիտենական դատաստան։ Այո, պետք է սրա մասին մենք իմանանք, որտեղ խոսքը, որ հիշեցի, ամեն ճշմարտություն պետք է իմանանք։ Մանավանդ, եթե այդ ճշմարտությունը վերաբերվում է մեր անձին, մեր անձնականին, ոչ թե Աստվածաշնչում կա միայն այս երկրավոր կյանքի մասին թեմաներ կամ կյանքին վերաբերվող պատվիրաններ, այլ նաև խոսում է հանդերձյալի մասին, թե մահից հետո մարդը ուր է գնում։ Ըստ Աստվածաշունչի, հետո որ մենք հեսա համարներով կբացատրենք, մարդը լինում է երկու տեղում։ Նախ առաջինը, Աստծուն դարձած մարդու հոգին լինում է դրախտ կոչված վայրում, իսկ Աստծուն մերժած մարդկանց հոգին է դժոխքում։ Սակայն ոչ ֆիզիկապես, որ ասեցի, հոգով, իսկ հողը դառնում է հողին, ինչպես որ Աստված չէ Ադամին ասաց հող էիր, հողին դառնաս։ Բացի այդ տեղից ծննդոց այդ վկայությունից նաև Ժողովող 12:7-ում է այդ մասին վկայում, Աստծո ծառան զգուշացնում է մարդկանց, նա խոսում է տարբեր իրավիճակներից եւ պատգամը սա է, ճանաչիր Աստծուն, քանի դեռ չի եկել այսպիսի իրավիճակ, այսինքն դժվարությունների մասին է խոսում, սակայն դրանցից մեկն սա է, ասում է ճանաչիր քո արարչին, դարձի Աստծուն, քանի դեռ ասում է հողը հողին չի դարձել, երկրին չի դարձել, ինչպես որ էր, եւ հոգին ետ չէ դարձել Աստծո մոտ, որ տվել էր։ Այստեղ Աստծո ծառան խոսում է թե մարմնի մասին, թե հոգու մասին, Ժողովող գրքում։ Ոմանք անջատում են ինչ-որ հատված, օրինակ Ժողովող 3-րդ գլխում ասում է մարդու անասունը մեկ են, այսինքն ոչ թե մեկ են էության, այլ պահվածքով կարելի ասել։ Ժողովողը Սողոմոնը տեսնում է մարդկանց բռնած ընթացքը, ինչու են տարբերում անասունից։ Անասունն էլ ոնց ասած իր փորի կերակուրն է ման գալիս, իր ֆիզիկական գոյության մասին ինչ-որ տեղ պայքարում, նմանապես մարդն է դարձել, մարդն ու անասունը իրար նման են դարձել։ Սակայն զգուշացումը սա էր, որ այդպես չի, խոսքերից վերջը լսիր։ Հայկական լավ խոսք ասում է, գրքի մի երեսը մի կարդա, երկու երեսը կարդա։ Այսինքն ինչը վերջ գիրքը կարդա, կրճատում են եւ իրենց ուզած ձևերով են մոնտաժանում։ Սակայն երբ որ ասում է խոսքերից վերջը լսի, նրանից վախեցի, նրա պատվիրանները կատարիր։ Սա է ամեն բան մարդու համար, որտեղ Աստված ամեն ինչ դատաստանի է բերելու, թե լավ, թե վատ, այսինքն հարություն կա։ Մեռնի մարդը գնալ, պատասխան տալու համար պետք է մի օր կանգնի Աստծո առաջ։ Այդպես չի մեռա վերջացավ, էլ գոյություն չունի, բայց ասում է Աստծո առաջ պետք է կանգնի ամեն մարդ Աստծուն պատասխան տալու։ Ուրեմն խոսում է, այո, հողը հողին կդառնա եւ հոգին իր ստեղծողին, նաեւ Եբրայեցիներին ուղված 9:27-ում այսպես է գրված, ասում է եւ ինչպես մարդկանց համար սահմանված է մեկ անգամ մեռնել եւ նրանց հետո դատաստան շարունակում է իհարկե, ուրեմն այսպես պետք է լինի։ Ուրեմն Աստծուց սահմանված է, դա անփոփոխելի կանոն է, կարգ է, օրենք է։ Սահմանված է մեկ անգամ մեռնել ֆիզիկապես, դրանից հետո դատաստանի առջև պետք է կանգնել։ Այսինքն էլի հողը հողին պետք է դառնա, հոգին պետք է կանգնի պատասխանատվության։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, իհարկե իր մարմնի օրերում ինչ որ արել է, դրա համար պատասխան կտա։ Իհարկե շատ բան է արել մարդը, բայց Քրիստոսին դարձածները իրենց մարմնի օրերում կատարած վատ արարքների համար ունենում են մեղքերի թողություն եւ սկսում են ապրել Քրիստոսի կամքի մեջ։ Ըստ Սուրբ Գրքի գոյություն ունի դրախտ եւ դժոխք, այսպես ասած հոգիների պահման տեղ, առանց դեռ հարություն առած լինելու մինչև վերջին դատաստան, որովհետև դրանից հետո բոլորովին իրավիճակը փոխվում է, մարդկանց ոմանց հոգիները գնում է դրախտ, իսկ ոմանցը դժոխք, որպես պահուստային տեղ, մինչև որ գա այդ օրը, որ հոգին պետք է ըստ Աստծո խոսքի, որ ասում է մեռելները հարություն կառնեն եւ հոգին մարմին կհագնի։
Ուրեմն Ղուկասի 16-րդ գլխում Տերը այսպիսի մի պատմություն է պատմում եւ իհարկե շատերը ասում են առակ, սակայն Տերը չի ասում առակ։ Տերը ասում է այսպիսի մի իրավիճակ կար։ Ասում մի հարուստ կար, ինչպես այսօր, որ ամեն օր ճոխ կերուխում են անում։ Եվ ասում է մի աղքատ էլ կար, Ղազարոսի մասին գիտեք, արդեն չեմ պատմում մանրամասը, սակայն երկուսի մահից հետո նախ ցույց է տալիս, որ երբ որ Ղազարոսը մեռավ, ասում է հրեշտակներն նրան տարան Աբրահամի գոգը։ Հոգին տարան, թե մարմինը ինչպես եղավ, Աստված գիտի, սակայն հարուստն էլ ասում է թաղվեց եւ դժոխքում միշտ տանջանքի մեջ էր գտնում, իր աշկերը բարձրացից հեռից Աբրահամին տեսավ։ Եվ Ղազարոսն էլ ասում է նրա մոտ, ու շարունակում է։ Այսինքն ուշադրություն դարձնում նորից նույն միտքը հաստատում է։ Թաղվեց, այսինքն մարմինը թաղվեց, բոլոր գիտեք, շատերը խաբում են ժողովրդին, ասում են դժոխք նշանակում է գերեզման։ Ոչ։ Շատերը դժոխք բառը փոխել են գերեզման, աստղանիշել կա հին թարգմանությունների մեջ, որ բնագրում դժոխք է գրված։ Ուղղակի որ մարդը չի հավատացել դժոխքի գոյությանը, իբրև թե գերեզման է նշանակում։ Սակայն մենք նայեք թաղվելուց գերեզմանում, այսօր շատ գերեզմաններ կա մեր կողքին, այդ գերեզմաններում տանջանք չկա։ Մարմինը փտած է, ոչ մի զգացմունք չկա։ Սակայն ասում է թաղվեց, ասում մարմինը թաղվեց հարուստի։ Եվ հետո ասում եմ, ինչ դժոխքում նա տանջվում էր, այսինքն աշկերը վեր բարձրացրեց եւ տեսավ, ասում է հերվից այն Ղազարոսը որ մեռել էր, իհարկե նա մարմինն էր մնացել երկրի վրա, հողին էր անցել, ասում է հանգստանում էր հանգստի վայրում։ Այսինքն վկայությունը է Տեր Հիսուս Քրիստոսի բերանից։ Կար տանջանքի վայր, կար հանգստի վայր։ Անկախ մարդու վիճակից, թե այս երկրի վրա ով ինչ փառքի Տեր է կամ հարստության Տեր է, դա կապ չունի։ Կապ ունի միայն սա, մարդը արդարությունն է ընտրել, թե ոչ արդարությունը։ Արդարության հետևից գնացող է, թե մերժող է։ Թեև աղքատ Ղազարոսը երևում է, որ աղքատ էր երկրավոր կյանքում հաջողություններ չուներ, սակայն հոգևոր հաջողություն ուներ։ Նա ընտրել էր Աստծուն եւ դրա համար Աստծո հանգստի վայրում եղավ Աբրահամի հետ միասին։ Իսկ հարուստը, որ տրվել էր երկրավոր կյանքին միայն, իր հոգու համար չէր մտածել, տեսնենք հոգին հայտնվեց տանջանքի վայրում։ Շարունակություն չեմ ուզում նայել, ուղղակի սա եւս մեկ հատվածից ապացույց, որ այո, մարդկանց հոգիների համար կա հանգստի վայր եւ տանջանքի վայր մինչեւ դատաստանը։ Դեռ դատաստան չեղած։ Շատերը ասում են, միթե Աստված մինչև դատաստանը մարդկանց տանջանքի կենթարկի։ Ասում եմ, այս աշխարհի հենց օրենքներն էլ ցույց են տալիս, մարդը հանցանքի մեջ բռնվում է, նա կալանավորվում է, պահվում է կալանքի վայրում, մինչև որ դատը լինի եւ վերջնական դատաստանը որոշվի։ Չի նշանակում, քանի դատը չի եղել, այդ հանցավորին իրավունք չունեն կալանավորեն։ Եվ հանցավորին Աստված չի կալանավորի դրախտում պահի, մինչև որ գնա դատաստան։ Այո, չարագործը չարագործների հետ պետք է կալանավորվի։ Մենք տեսնում ենք, ուրեմն, որ այդպիսի իրականություն գոյություն նաև Երկրորդ Կորինթացիների 12-4 խոսքում գրված ասում է, որ նա հափշտակվեց, Պողոս խոսում է ինչ-որ անձնավորության մասին եւ ասում է, այդ անձնավորությունը հափշտակվեց դրախտի մեջ եւ անասելի բաներ լսեց։ Այսինքն անասելի նկատի ունի այս աշխարհում այդպես բառ չկա, այդպես արտահայտություններ չկա, որ շատ բաներ կա, որ մենք չենք կարող մարդկային լեզվով ներկայացնել, որ մարդի պետք չէ նրանց խոսել, կամ մարդը չի կարող նրանց մասին խոսել, բայց վկայում է Պողոսը ինչ-որ մեկի մասին, որ հափշտակվեց մինչև դրախտ, այսինքն ոչ թե մահացավ, այդպիսի դեպքեր էլ գիտեք, որ երկրի վրա լեփ-լեցուն են նման դեպքերը, բժիշկները իբրև թե գիտուններ են, համարում են դա կլինիկական մահ, բայց զարմանալի է մեկ ուրիշ բժիշկ ասում է զարմանալի է, եթե կլինիկական մահ է, ինչու բոլորը նույն բաներն են տեսնում։ Հետո մեկը գործանում աշխատելուց լինի, եթե երազի մեջ է ուղեղացման ուղղակի իբրև թե
բացատրում են աշխատում է ուղեղը իբր թե ուշ է մեռնում մարմնի մասերից ավելի ուշ եւ եթե մարդը չի մահանում զարթնում է ուղեղով անցած բաները իբր թե նա հիշում է որպես տեսած բայց այդ անձնավորությունը բժիշկ անձնավորությունն է նորից ասում է ինչու միշտ նույնն են տեսնում տասնյակ հազարավոր նման մարդիկ են քննված ասում է 15 դետալ կա որ կրկնվում է որը 4 դետալը տեսնում ասենք իրականությունից որը 7 որը 10 գուցե բայց ամենայն դեպս այդ շրջանակում է տեսնում բոլոր այդ իրականությունը փառք Աստծուն այս իրականության համար իհարկե շատ կարևոր է որ մենք իմանանք որտեղ մեզ հետ է կապված նորից կրկնում եմ շատերը ասում են ինչ որ չեմ տեսել չեմ հավատում հա մենք շատ քաղաքներ շատ յուղեր շատ երկիրներ չենք տեսած երկրի վրա բայց պատմվում են նրանց մասին տեսնողները պատմեն չի նշանակում որ քանի որ ես չեմ տեսել ուրեմն չպետք է հավատամ բայց մենք հավատում ենք մարդկանց վկայություններին առաքյանն ասում է եթե մարդկանց վկայությունն ընդունում ենք առավել եւս Աստծո վկայությունը պետք է ընդունենք եթե մարդկանց վկայությունը ընդունելի է որ մարդիկ մահացել են եւ գնացել են հափշտակվել են տեսել են կամ այս մասը կամ այն մասը եւ վկայում են մարդիկ էլ հավատում են առավել եւս Տեր Հիսուս Քրիստոսի բերանից ելած խոսքին պետք է հավատան որ նա անսուտն է մեկը կասի օրինակ իսկ ովքեր են պահվում դրախտում իսկ ովքեր դժոխքում որոշ չափով խոսեցի սակայն ուզում եմ նորից ասել այն մարդիկ որոնք Քրիստոսին ընդունել են հիշում եք խաչի վրայի ավազակը ընդունելով Հիսուսին հավատաց Հիսուսի ճշմարիտ ով լինելուն բայց հետաքրքիր է այդ ավազակը ինչ ասեց Տեր հիշիր երբ որ կգաս քո արքայությունով ինձ հիշիր քո թագավորությունով երբ որ գաս մինչև այդ էլ հանդիմանում է իր ընկերոջը հանցավոր ասում է մենք անգամ խոստովանություն է անում մենք արժանի ենք այս պատժին իսկ ես արդարն ինչ արել որտեղ նա լսում է ընդհանրապես սովորությունները խաչի վրա գրեն հանցագիր իր եւ իր ընկերոջ գլխավերև այդ խաչված ավազակների Քրիստոսի հետ որ խաչվում գրված էր ավազակ կամ այս ինչ գործի համար դատված մարդասպան բայց Քրիստոսի գլխավերևը գրված էր Հիսուս Քրիստոս հրյաների թագավոր կարծես թե մեղադրվում էր սրա համար որ ինքը իրեն թագավոր իր թագավորության մասին էր խոսել այսինքն տեսնում է որ եթե իրեն հանդիման են խաչի վրա իրեն կպնեն իր ընկերոջը կպնեն իրենց մեղքերը կասեն բայց այս կամ մարդ Հիսուսի վրա հարձակում է գործում խաչված տեղում իբր թե բաներ են մեղադրում բայց այս մարդը խաչված տեղից տեսնում է որևէ մեղք չկա որևէ մեղադրանք չկա ընդհանրապես մեղադրում է դու ասեցիր Աստծո որդի եմ դու ասեցիր թագավոր եմ հավատաց իր մեղքերը խոստովանեց եւ Հիսուսին ընդունեց հիշի ինձ ասի ես ընդունում եմ քո թագավորությունը ընդունում եմ քո Տեր լինելը քո փրկիչ լինելը փրկիր ինձ ասի հիշի ինձ իբր փրկիր ինձ երբ որ գաս իմ հոգու մասին է խոսքը նա հավատում էր արդեն հարությանը պատկերացնում կարճ ժամանակի մեջ ահագին ինֆորմացիա ստացավ այդ ավազակը եւ դա իրեն դարձավ փրկության պատճառ ասենք հավատքի եւ փրկության պատճառ եւ Տեր ինչ ասեց այսօր ինձ հետ դրախտում կլինես այսինքն հոգու մասին է խոսքը նորից նույն օրը եթե ֆիզիկապես գցես ավազակի մարմինը ուրիշ տեղ տարվեց նույն օրը Հիսուսի մարմինը քարայրում էր դա դրախտ չէր Աստեր այսօր ինձ հետ դրախտում կլինես այսինքն ովքեր են դրախտ գնում այն մյուսին Տերը չխոստացավ իրեն ընդունողների տեղն է դրախտը եւ ասում է Սուրբ Գիրքը որ ոչ թե միայն Քրիստոսի ժամանակից հետո եղած հավատացյալներն են Քրիստոսով փրկում այլ նա փրկության միջոց է աշխարհի սկզբից մինչև վերջ այսինքն թեև Տեր Հիսուսը եկավ ասենք մոտ 2000 տարի առաջ դրանից առաջ եղած մարդիկ էլ նորից Քրիստոսին էին հավատում այսինքն ինչպես նրանք հավատում էին Աստված փրկիչ կուղարկի փրկությունը խոստում ունի Աստված անգամ շատերը անգամ անունով արդեն գիտեն փրկիչը ինչ է կոչվելու Քրիստոս Հովհաննեսին ասում դու ես Քրիստոսը որ պետք է գայր
Համենայն դեպս նույն անձի վրա եղած հավատք է, որ թե Քրիստոսից առաջ ննջած մարդիկ, թե Քրիստոսից հետո նշանակում է նրանք Քրիստոսին ընդունել են եւ Քրիստոսի հավատացյալներն են, որ դրախտում են պահվում։ Քրիստոսին մերժածների հոգիները պահվելու է դժոխքում, իսկ Քրիստոսին ընդունած մարդկանց հոգիները պահվելու է դրախտում մինչև դատաստանի օրը եւ դատաստանից հետո ասում են նրանք կգնան իրենց հավիտենական տունը, այսինքն ովքեր որ Քրիստոսի հաշվին ստացել են մեղքերի թողություն կգնան հավիտենական կյանք, իսկ ովքեր որ Քրիստոսի փրկagorցությունը մերժել են, անկախ դրանից ումն են ընդունել, ինչ հավատքներին է եղել, կապ չունի, ուրիշ տեղերում չկա մեղքերի թողության խոստում եւ զոհ։ Մենք Քրիստոսն է զոհ։ Նրանք ըստ Սուրբ գրքի կգնան հավիտենական տանջանք, որը Սուրբ գիրքը ասում է կրակով եւ ծծմբով է վառված։ Օրինակ նույն հատվածի Ղուկաս ավետարանի 16-րդ գլխի 19-31-ը արդեն աղքատ Ղազարոսի եւ հարուստի պատմությունը բացատրում է եւ ցույց է տալիս, այո, հարուստը ինչպես էր եւ այդտեղ ցույց է տալիս, որ հարուստը մերժել էր Աստծուն։ Երբ որ Աբրահամը նրան խոսք է ասում իր եղբայրների համար, նա խնդրում է իբրև թե մի փրկության լուրը հասցվի իր եղբայրներին, ասում է 5 եղբայր ունեմ այնտեղ, Աբրահամը ասում է Մովսես եւ մարգարեներ ունեն, թող դրանց հավատան եւ փրկվեն։ Իսկ հարուստը ինչ սովորություն ուներ երկրի վրա, նույն ոսկրացած սովորությունը դժոխքում էլ կրկնվում է։ Նա Աբրահամին ասում է ոչ։ Այսինքն դու ինձ ոչինչ մի ասա, ինչպես ես եմ ասում, այդպես արեք։ Մի ասա ինչպես փրկվեն։ Ես եմ կարծես թելադրում Ղազարոսին ուղարկիր։ Այնքան չի մտածում, էս իմ խելքը չի, որ ինձ հասցրել է դժոխք։ Հələ ես դժոխքից երկնքում եղող մարդու թելադրություն եմ անում, թե ինչ պիտի արվի, որ երկրի վրա մարդ փրկվի։ Երբ որ հանկարծ աստվածային հայտնություն է լինում, Պողոսը այդպես էր, մարգարեները շատերը այդպես են, Աբրահամը, ինչ են ասում, ահա ես, ինչ ես կամենում, որ անեմ Տեր։ Նրանք թելադրելու ոչինչ չունեին, այլ հարցնում են, ինչ անեմ Տեր։ Ինչ պիտի անեմ։ Ասենք դու հրաման տուր, ոչ թե ես պիտի որոշեմ, թե Աստված ինչ պիտի անի։ Երկրի վրա էլ շատ անգամ Աստծո խոսքը խոսացողներին ասել ոչ, այսպես պիտի լինի։ Հայտնության 6:9 օրինակ այսպես է գրված. երբ որ 5-րդ կնիքը բացվեց, տեսա սեղանի ներքև նրանց հոգիները, որ մորթվել էին Աստծո խոսքի համար եւ այն վկայության համար, որ ունեին։ Ուշադրություն դարձրեք, հնարավոր է մեկ ասի, սա ինչ է նշանակում։ Շատերը այսօր մերժում են հոգու գոյությանը։ Այդ հոգի մերժողների համար այս համարը պատ է, այսինքն պատին են դեմ առնում, պարտություն է, ասում ուշադրություն դարձրեք, այն մարդկանց հոգիները, որ մորթվել էին, սպանվել էին Հիսուսի խոսքի համար, երկրի վրա շատ մարդիկ սպանվել էին, մարմինները չկար, բայց Սուրբ Գիրքը ասում է հոգիները տեսա այդ մարդկանց հոգիները երկնքում պահում են, անգամ իհարկե լրացուցիչ ասեմ, որ նրանք Աստծուն դիմում են, ասում են, երբ վրեժ կառնես մեր թշնամիներից, ասում նրանք նաև խոսում էին, հարցը այդ չէր, որ Աստված նրանց իբրև թե ուզած անի, չէ, Աստված իր ծրագիր ունի, ուզում է երկնքում եղող անձնավորությունը լինի Աստվածը թագավորը, նրանց չի հնազանդվում, սակայն հարցը սա է, որ նրանք խոսում էին, հիշում էին, որ երկրի վրա եղած ժամանակ ինչեր են ապրել, այդ մարդկանց հոգիներն էին երկնքում Աստծո մոտ, դրախտում։ Եվ նորից 20:14-15 կարդամ հայտնության, մահը եւ դժոխքը գցվեցին կրակի լճի մեջ, սա երկրորդ մահը, եւ եթե մեկը ասում է գրված չգտնես կյանքի գրքի մեջ, կրակի լճի մեջ ձգվեց։ Այսինքն ցույց է տալիս, որ դժոխք, անգամ ասում է մահը եւ դժոխքը տվեցին իրենց մեռելն, այսինքն դժոխքը հավիտենական չի։ Վերջին դատաստանի օրը դժոխքից պետք է դուրս գան, իրենց գործերի համար պետք է պատասխան տան եւ վերջնական կալանավայրը պետք է լինի կրակի լիճը, որ ավելի
տանջալի վայր է, քան դժոխքը անգամ։ Դժոխքով չի վերջանում տանջանքը մեղավորների։ Մենք տեսնում ենք, այո, այսպիսի իրականություն կա։ Փաստորեն ինչ ենք ուզում ասել, կա հավիտենական դատաստան, պարզեցինք Սուրբ գրքով, որ կա երկու տեղ Հիսուսին ընդունած մարդկանց եւ չընդունած մարդկանց։ Շատ ժամանակ մարդիկ ասում են, աշխարհի վրա քանի հավատք կա, իրականությունը սա է ասում, Հիսուսին ընդունած խումբ կա եւ չընդունած խումբ, մնացած բոլորը մի խումբ են, Հիսուսին ընդունածները մի խումբ են։ Ինչ հավատք ուզում է ընդունած լինեն, բայց Հիսուսից հեռու են, Հիսուսի հետ բաժին չունեն։ Նաև հավիտենական դատաստանը ավելի պարզ հասկանալու համար 3 բաժիններով կնայենք մենք։ Առաջին բաժինը սա է. ով է դատավորը եւ ինչ օրենքով է լինելու դատաստանը։ Երկրորդ բաժինը սա է. ովքեր են գնալու հավիտենական տանջանք, ավելի մանրամասն կնայենք, դա ընդհանուր նայեցինք, որ Հիսուսին ընդունած չընդունած, բայց մի քիչ ավելի կոնկրետ, ասենք մանրացած կնայենք։ Եվ երրորդ բաժինը սա է սուրբերի ատեանի առջև կանգնելը, որտեղ գրված է սուրբերն են անգամ կգանգնեն ատեանի առաջ պատասխան տալու։ Ոմանք զարմանում են, չէ՞ որ նրանց համար արդեն գրված է փրկությունն ինչ իմաստ ունի ատեանի առաջ կանգնեն։ Մենք դա էլ կնայենք, ինչու պետք է կանգնեն։ Ուրեմն առաջին բաժինը սա է, թե ով է դատավորը եւ ինչ օրենսգրքով է լինելու դատաստանը։ Նախ Սուրբ Գիրքը հաճախակի շատ տեղեր ասում է Աստված է դատավորը։ Աստված է դատավորը։ Եվ այդ դատաստանը հենց լինելու է Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Հովանու 5:27-ում գրված է։ Տեր Հիսուսը որ խոսում է իր մասին, որ ասում է հայրը ամեն իշխանություն տվեց իր ձեռքը եւ ասում է նրան իշխանություն տվեց, որ դատաստանն լանի, որովհետեւ մարդի որդի է։ Այսինքն հետաքրքիր է։ Աստված մարմնի մեջ էր եւ հենց Աստված, Աստծո որդին պետք է դատի, որովհետեւ նա մարդու որդի է։ Այսինքն մարդկային ցեղի ներկայացուցիչը պետք է իր ցեղին դատի։ Ուշադրություն դարձնում եք, եւս մի ճշմարտություն բացահայտեցինք, հա։ Մենք ասում ենք, ինչու պետք է Քրիստոսը մարթանար, որ զոհվի մեղքերի թողության համար, որ մեզ համար կտակ թողի, որ մեզ փրկի որպես մեզանից մեկը, մեր վիճակի մեջ մտնի, որը ինչպես գրված է, ամեն բանով փորձված, բայց առանց մեղքի։ Նաև այստեղ ասում է, եւ դատաստան անելու իրավունք ունի, որովհետեւ մարդու որդի է։ Հռոմեացիների 14-ի 11 եւ 12-րդ խոսքերում նորից գրված է, ասելով, բայց դու ինչու համար ես դատում քո եղբորը, կամ ինչու ես քո եղբորը անարգում, որտեղ ամենքս Քրիստոսի ատեանի առաջին պիտի կանգնենք, որտեղ գրված է, թե ես կենթանի եմ, ասում է Տերը, այսինքն մեռած չեմ, չմեռա մնացի մեռած, ես կենթանի եմ, ասում է Տերը եւ խոսքը հիշեք Քրիստոսի մասին է։ Իսկ 5 տականը որ կարդում ես, հələ չես զգում։ Բարձ ասում ես, սա Աստծո համար է գրված։ Բայց ինչ համար չէին պատկերացնում Աստված հայտնվի մարմնում։ Դրա համար Տերը ասում է, ես կենթանի եմ, ասում է Տերը, որ ամեն ծունկ ինձ պիտի կրկնվի եւ ամեն լեզու խոստովան լինի ինձ որպես Աստված։ Ուրիշ թարգմանության ասում խոստովան լինի Աստծուն։ Այսինքն իմ առջև պետք է ծնկի գան եւ ասեն, խոստովանի, որ դու Աստված ես։ Եվ շարունակությունը ասում եմ, ուրեմն մեզանց ամեն մեկ իր անձի համար հաշիվ պիտի տա Աստծուն։ Դա ասում է Քրիստոսն է, չէ՞, դատողը։ Աստծուն, այսինքն սա էլ մեկ համար է, որ Քրիստոսի աստվածությունն է հաստատում։ Ոչ թե միայն աստվածություն, նաև դատավոր լինելը։ Բոլորս Քրիստոսի ատեանի առջև պետք է կանգնենք։ Բոլորս անաչար, ասած հավատացյալ թե անհավատ։ Երկրորդ Կորինթացիների 5:10-ում գրված ասում է, որտեղ մենք ամենքս պետք է հայտնի լինենք Քրիստոսի ատեանի առաջին, որ ամեն մեկը ընդունի իր մարմնով ինչ որ գործես, թե բարի եւ թե չար։ Իր մարմնով, այսինքն երկրի վրա ապրած ժամանակաշրջանում ինչ որ արել է, թե բարի, թե չար, դրա համար պետք է կանգնի Քրիստոսի ատեանի առաջ եւ պատասխան տա։ Երկրորդ Տիմոթեոս 4:1-ում էլ գրված է, ասում է,
Արդ այս վկայություն դնում եմ Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի առաջին, որ դատելու է կենդաններին եւ մեռելներին իր հայտնությունումը ու թագավորությունումը։ Ինչ անելու դատելու է, նախ մեկացնում է Աստված եւ Քրիստոս, դատավոր Աստված է։ Այսինքն Քրիստոս ասելով չի նշանակում Հայր Աստված առանձին է, Սուրբ Հոգին առանձին, ոչ, Աստված Քրիստոսի անունով դատելու է կենդաններին եւ մեռելներին իր հայտնվելու ժամանակում եւ թագավորության ժամանակ արդեն, սակայն Աստված այսպիսի մի ծրագիր ունի Քրիստոսի գլխավորությամբ, նաեւ դատաստանը պետք է լինի հավատացյալների, փրկվածների ձեռքով, եկեղեցու անդամների ձեռքով։ Մատթեոս 19:28-ում գրված է. Հիսուսն էլ նրանց ասաց, առաքյալներին ասում, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե դուք իմ ետևից եկողները վերստին ծննդում, այսինքն երկրորդ վերստին ծնունդը արդեն այստեղ նկատի ունի վերափոխման ժամանակ, երբ որ թագավորությունը կհաստատվի ամեն ինչում, երբ որ մարդու որդին գա իր փառած աթոռի վրա կնստի, դուք էլ 12 աթոռի վրա կնստեք եւ Իսրայելի 12 ցեղերը կդատեք։ Ինչպես նաեւ առաջին կոնթացիներին ուղված 6-րդ գլուխ 2-3 խոսքերում գրված է, կամ թե չգիտեք, որ սուրբերն աշխարհը կդատեն, եւ եթե ձեզանով աշխարհը դատվում է, ապա չեք արժան, ասում է, անարգ բաներ դատաստան անելու։ Չգիտեք, որ մենք հրեշտակներին կդատենք, էլ որքան ավելի երկրավոր բաները։ Ուրեմն Աստծո ծրագրից է ներկայացնում, չգիտեք, որ մենք, ասենք հավատացյալները, եկեղեցու ժողովուրդը դատելու են թե աշխարհը եւ թե անգամ հրեշտակներին, իհարկե խոսքը վերաբերում է չարագործ հրեշտակներին, որ դատաստանը արժանի բան չի արել, չես կարող դատել, բայց չարագործ հրեշտակին, որ դևեր են կոչում կամ նաեւ սատանա է կոչում, նրանց դատաստանն է։ Մեկը կանչեց տարիներ առաջ միտեղ աշխատում էի, մի ղեկավար մարդ էր, լսի ասում է, ձեր գրքում գրած է, մի երեսիդ խփենք, մյուսը դեմ պետք է տաս, հիմա որ ես վեր կենամ, մի երեսիդ խփեն, դու ձեն չես անելու, ասում եմ, հիմա չէ, հետո, զարմացա, ոնց թե հետո, ասում եմ, հա, դե որ ես ոչ մի բան չեմ արել, անտեղի պետք է գասից խփես, կամ հարբացես, կամ հիվանդես, հələ սպասեմ տեսնեմ լուծումն ինչ է, հիվանդին չեն խփում, ոչ էլ հարբացին, սպասում ես մի լուրջանա, բայց եթե ժամանակ տրվես քեզ, չուղվեցի, չզղջացիր այդ քո արածի համար, դատաստանի օր կա, դու այդ ապտակի համար պատասխան ես տալու։ Այդ ժամանակ դու իմ առջև կանես, ես քեզ կդատեմ։ Դե ասում եմ, մեկը դատենք աշխարհը։ Այնպես չի, որ դու ապտակես ու անցնի գնա։ Հուդա առաքյալի խոսքերում էլ այսպես է գրած։ Ասում է, եւ այն հրեշտակներին, որ իրենց իշխանություն չպահեցին, այլ իրենց բնակություն թողեցին, հավիտենական կապանքով խավարի մեջ պահվեցին մեծ օրվա դատաստանի համար։ Հրեշտակների համար խոսում է, որ մեծ օրվա, ասենք, վերջին դատաստան հասկացողություն կա, չէ՞, շատ նկարիչներ անգամ այդ իրենց պատկերացումով նկարել են այդ վերջին դատաստանը, որ անգամ այս հրեշտակները պետք է դատվեն, բայց սուրբերի ձեռքով անգամ պետք է դատվեն։ Օրենքը, օրենսգիրքը որն է, որով պետք է դատաստանը լինի։ Այդ դատաստանի օրենսգիրքը Աստծո ավետարանն է։ Աստծո ավետարանով պետք է դատվի ողջ տիեզերքը։ Հաճախակի կարող ձեզ թվա, թե մի էժան գիրք է ընկել ձեր ձեռքը, հա։ Սա շատ թանկարժեք գիրք է։ Եթե Աստված որոշեր գին, որ մենք հատուցենք գիրքը ձեռք բերելու, ոչ մեկի ուժի չէր պատի, բայց որ Աստված ձրի է տալիս, շատերը չեն էլ արժեքավորում։ Հովանու 12-րդ գլխի 47-48-րդ խոսքերում գրված է. Տեր Հիսուսն է ասում. Եթե մեկն իմ խոսքերը լսի եւ չհավատա, ես չեմ դատի նրան, որտեւ ես չեկա որ աշխարհը դատեմ, այլ որ փրկեմ աշխարհը։ Ինձ անարգողը եւ իմ խոսքերը չընդունողը ունի իրեն դատողին։ Այն խոսքը, որ ես խոսեցի, նա կդատի նրան վերջին օրումը, վերջին դատաստանի օրը։ Այսինքն հետաքրքիր, մեկը կարող ասել, նոր դուք ասում եք Հիսուսն է դատող, բայց դե Հիսուսը ասում է ես չեմ դատելու։ Հիսուսը ասում է ես չեմ դատելու, իմ խոսքերով է դատվելու։ Այսինքն արդեն դատաստանի օրենսգիրքը գրված է, անգամ Քրիստոսը դատաստանի օրը փոփոխություն չի մտցնելու ավետարանի մեջ։ Արդեն խոսված խոսքերով դատվելու է աշխարհը։
ավելի երկյուղ պետք է ապրենք, ուշացում դարձնենք, անգամ Քրիստոսը ասում է ես այս խոսքերը չեմ փոխելու, բայց այսօր ոմանք համարձակվում են փոխելու, չէ՞։ Պատկերացրեք նրանց դատաստան ինչքան ծանր է լինելու։ Անվախ ձևով խոսք են փոխում, ավետարանի խոսքեր են փոխում։ Նրանց դատաստանը հաստատ է։ Հռոմեացիների 2:16-ում էլ գրված է, ասում է, իհարկե խոսքը ինչի մասին է, դատաստանի օրենսգիրքը ավետարանն է։ Այն օրը, որ Աստված մարդկանց ծածուկ բաներ կդատի իմ ավետանի համեմատ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Հետաքրքիր է, Պողոս առաքյալը համարձակվում է ասել իմ ավետան, այսինքն իմ քարոզած ավետանը, արդեն հաստատված ավետարան կար այդ օրերում, եւ Պողոսը քարոզում էր այդ ավետարանը։ Ասում է այս ավետանի համեմատ է դատվելու աշխարհը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այսինքն ուշացու դարձեք, այսօր դատավորը դատում է, չէ՞։ Դատավորի ձեռքով դատաստան է լինում, բայց պետական օրենսգրքով։ Թեև Հիսուսն է դատելու, բայց իր ավետարանի համեմատ է լինելու, ոչ թե հանկարծակի մի նոր բան պետք է, օրենք պետք է հայտնագործվի, իբրև թե դատաստանի օրը նորություն լինի, ոչ, արդեն աշխարհին հայտնի է օրենսգիրքը դատաստանի, ավետարանն է։ Ինչպես որ ասված, մարդը դատվելու է ըստ իր գործերի, բայց նորից ուզում եմ ասել, որ հավատացյալին ինչի ասում ըստ իր գործերի, Տեր Հիսուսը Հովհաննես 3-րդ գլխում ասում է, չէ, ովքեր որ լույսը սիրեցին, գալիս են դեպի լույսը, որպեսզի հայտնվի, որ նրանց գործերը Աստծով կատարվեցին։ Այսինքն, ինչու ես չեմ վախենում, որ իմ գործերի համեմատ կդատվեմ, որտեղ իմ մեղավոր գործերը Քրիստոսով ներված են, ես եկել եմ ձեռք եմ բերել վերստին ծնունդ, Աստծո բնություն եւ Աստծով եմ ապրում նոր կյանք, նոր գործերով։ Եվ Աստված ընդհանրապես պետք է ապացուցի, այո, գործերով է դատելու, ապացուցի, որ այս մարդը նենց գործերը ապացուցի, որ ինձ ընդունած է եղել։ Նա ապրել է արդարության կյանք։ Նա արդարացել է Քրիստոսով, ստացել է մեղքերի թողություն։ Ուրեմն իրենց գործերով եւ ասում է դատը լինելու է իրավունքով, արդար, անաչառ եւ անկաշառ։ Երկրորդ մնացորդած 19:6 խոսքերում այսպիսի վկայություն ասում է. Տիրոջ օրենքը, երբ որ դատավորներին պատվիրում էր, հանձնարարություններ տալիս, ասում է եւ դատավորներին ասաց. տեսեք, թե դուք ինչ եք անում, որտեվ դուք մարդու համար չեք անում դատաստան, այլ Տիրոջ համար։ Իհարկե խոսողը Մովսեսն է Տիրոջ օրենքով։ Եվ ասում են նա ձեզ հետ է դատաստանի գործում, այսինքն ներկա է, երբ որ դուք աշխատում եք այդ հարցերում, Տերը ներկա։ Ուրեմն ասում է, Տիրոջ վախը ձեր վրա լինի, զգուշություն գործադրեք, որովհետև մեր Տեր Աստծո մոտ անիրավություն, աչառություն եւ կաշառ կառնել չկա։ Չկա։ Տերը չի կաշառվում։ Անաչառ Աստված է, աչառության տարբերություն դնող չի։ Իրավունք արդարություն է նրա դատաստանի հիմքը։ Սաղմոս 19:9-ում էլ ասվում է. Տիրոջ վախը սուրբ է, մնում է հավիտյան, Տիրոջ դատաստանները ճշմարիտ են, բոլորովին արդար։ Հայտնության 13:16-17 խոսքում այսպես է. Երկրորդ Գազանի գործն է, ասում է, եւ ստիպում էր ամենքին փոքրին եւ մեծին, հարուստներին եւ աղքատներին, ազատներին եւ ծառաներին, որ նրանց դրոշ տա նրանց աջ ձեռքում կամ նրանց ճակատում, եւ որ ոչ ոք չկարողանա գնել կամ ծախել բացի նրանց, որ Գազանի դրոշը կամ նրա անունը ունի կամ նրա անունի համարը։ Այստեղ է իմաստությունը, ով որ միտք ունի, թող Գազանի թիվը հաշվի, որ մարդու թիվը եւ նրա թիվը 666 է։ 20:12-13-ում էլ ասվում է. Եվ տեսա մեռելները մեծ եւ փոքր, կանգնած աթոռի առաջին եւ գրքեր բացվեցին եւ մի ուրիշ գիրք էլ բացվեց, որը կյանքի գիրք է։ Եվ մեռելները դատվեցին այն գրքում գրվածներից իրենց գործերի համար, եւ ծով իր միջի մեռել տվեց եւ մահ եւ դժոխք իրենց մեռելը տվեցին, եւ ամեն մեկ իրենց գործերի համար դատվեցին։ Տեսնում եք, որ Աստծո մոտ անաչառ դատաստան է լինելու, թեև Գազանը ստիպելու է մարդկանց, բայց Սուրբ ասում է, ահա այստեղ է սուրբերի համբերությունը։ Այսինքն, այսպես չի, որ մարդ իրեն արդարացնի, ասի, դե երկրի վրա գիտես ինչ, ստիպում էին, կապ չունի։ Տիրոջ օրենքը ամեն ինչից վեր է։ Մարդը պետք է իր
ընտրությունը ցույց տա անգամ եթե համաշխարհային մասշտաբով ես կարծես պետական շուքի տակ հայտնված օրենքները կամ որ անիրավ են, անգամ դրանք պետք է մերժի, որ Աստծո դատաստանի տակ չընկնի։ Արդարացում չի, որ մարդը ասի ինձ ստիպել են, նաև շատերը ասում են, դե գրված է հնազանդվեք բարձր իշխանություններին, բայց նաև գրված է հնազանդվիր քո ամուսնուն էլ, չի ասում տերով։ Իշխանություններն է տերով, այսինքն այն սահմաններում, որը որ տիրոջ օրենքն չի խախտում։ Ամուսին կա, ասում է տիրոջը թող, կամ կին կա իր ամուսնուն ասում է հավատքը թող։ Չի նշանակում, որ մենք արդարանք ասի սուրբ գրքում գրված է իրար հնազանդվեք, բայց շարունակություն կա Աստծո վախով։ Հավիցենական դատաստանից մենք կնայենք հիմա երկրորդ բաժինը, որը կոչվում է ովքեր են գնալու հավիցենական տանջանք։ Արդեն համարյա թե պարզա, բայց որոշ համարներով ավելի կոնկրետ կնայենք, հավիցենական տանջանք գնալու են նրանք, ովքեր չեն հավատում Աստծուն։ Այդպիսի վկայություն կա Հովհաննես 3:18-ում Սուրբ Գիրքը ասում է նրան հավատացող չի դատապարտվի, այսինքն Հիսուսին հավատացողը։ Իսկ չհավատացողն արդեն դատապարտված է, որտեղ չհավատաց Աստծո միածին որդու անունին։ Այսինքն մարդը ինչ է, արդեն մահվան մեջ է, չէ՞։ Հավատա կփրկվի, չհավատա կմնա կործանման մեջ։ Նաև ասում է Երկրորդ Թեսաղոնիկեցիներին 1:8-ում գրված է. Տերը երբ որ գա կրակի ոցով վրեժ առնելու նրանցից, որ չեն ճանաչում Աստծուն եւ չեն հնազանդում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարին։ Բնական է, եթե չեն ճանաչում, ինչպես նրա կամքը ընդունեն, ինչպես մեղքերի թողություն առանց իմանալու ստանան, չէ՞ որ ինֆորմացիա պետք է լինի, որ հավատան ստանան։ Նաև ասում է նրանք էլ, ովքեր որ կարելի ասել ճանաչում են, բայց չեն հնազանդվում, բնական է, չեն հնազանդվում, մերժում են Աստծո սրբությունը, մերժում են մեղքերի թողությունն ու փրկությունն էլ։ Երրորդ մի ուրիշ կարգ է նորից շեշտում, այստեղ ասում է ովքեր չեն ընդունում ճշմարտության սերը, այսինքն Աստծո սերը կարելի ասել։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:10-11-ում ասում է անօրության մարդը պետք է գա անիրավության ամեն խաբեություններով կորուսյալների մեջ փոխանակ նա որ ճշմարտության սերը չընդունեցին որ ապրեն եւ նրա համար Աստված մոլորության ներգործություն կուղարկի նրանց որ հավատան ստությանը որ դատապարտվեն ամենը որ չհավատացին ճշմարտությանը բայց հավանեցին անօրնությունը այսինքն Աստված ամեն ինչ արեց անգամ որդուն տվեց կատարյալ սեր ցույց տվեց բայց քանի որ չընդունեցին դե որ չես ընդունում գնա քո չարիքի մեջ ոնց ասես պատասխան կա։ Պարզ է, արդեն չեմ ուզում կարդալ առաջին Կորինթացի 6:9-ում, երկրորդ Պետրոսի 2:9-ում գրված է որ անիրավություն գործողները պետք է դատվեն։ Գնան այս վայրը, ամեն անիրավների բաժինը կլինի կրակով եւ ծնով առած լիճը։ Նաեւ Սուրբ Գիրքը շատ պարզ ասում է ովքեր որ կընդունեն կարդացինք գազանի պատկերը, կնիքը կամ երկրպագությունը։ Հայցության 14:9-11-ում գրված է, ասում է. «Եվ մի երրորդ հրեշտակ եկավ նրա ետևից մեծ ձայնով ասելով. ով որ երկրպագություն է անում գազանին եւ նրա պատկերին եւ դրոշմը ընդունում է իր ճակատի կամ ձեռքի վրա, այդպիսին Աստծո սրբմտության գինուց պիտի խմի, որ անխառն լցված է բարկության բաժակի մեջ։ Եվ ասում է պիտի տանջվի կրակի եւ ծծմբի մեջ սուրբ հրեշտակների եւ գառի առաջին։ Եվ նրանց տանջանքի ծուխը վեր է ելնում հավիտյանս եւ հանգիստ չունեն ցերեկ եւ գիշեր։ Նրանք որ կրկնում են նորից, որ երկրպագեցին գազանին եւ նա պատկերին եւ օրեն ընդունում են նրա անունի դրոշմը։ Սրանք են գնալու այդ տանջանքի վայրը։ Նաեւ իհարկե կա տարբեր տեղեր գրած որ սատանային հետևող բոլոր մարդիկ, բոլոր հրեշտակներն ու բոլոր մարդիկ Մատթեոսի օրինակ 25:41-ից 26-ում դա է ասում, որ գնան այն տանջանքի վարը, որը պատրաստված սատանայի եւ նրա հրեշտակների համար։ Երկրորդ Թեսաղոնիկեցիներին 1:8-9-ում գրված է, Հուդայի 6-ում եւ այլ տարբեր տեղեր շատ տեղեր գրված է, որ այսպիսի մարդիկ գնան հավիտենական տանջանք։ Այդ տանջանքի վայրում իհարկե լսեցիք նրանց տանջանքի ծուխը վեր կենա հավիտյանից, այսինքն երբ որ գցում են կրակիով եւ ծնբով վառված լիճը ոչ թե այդտեղ վերացման համար է, այլ տանջանքի համար է, ման որ ասում է հավիտենական տանջանք։ Այսինքն եթե վերանան, էլ իմաստ չունի տանջանքի մասին խոսելու։
Առաջին Կորինթացիների 15-րդ գլուխ 44 խոսքում այսպես է գրված, ասում է, որ ասենք նրանք այնտեղ ոչ թե միայն փրկվածներ կունենան հոգևոր մարմին, նաև բոլոր հարցուն առածները, որտեղ ասում է սերմում է շնչավոր մարմին, հարցուն առում հոգևոր մարմին, կա շնչավոր մարմին, կա հոգևոր մարմին էլ, այսինքն նրանք հարցուն առնելով հոգևոր մարմին էլ կստանան, ոչ թե միայն հոգին, այլ նաև հոգին երկնավոր մարմին հագած, այսինքն վերջացող, չսպառվող, չմեռնող, բայց տանջվող։ Նաև 50-րդ խոսքում է այդ մասին խոսում։ Սակայն սուրբերի ատեանի առջև կանգնելը, մենք ասացինք ինչու պետք է լինի, սուրբերը կանգնելու են Քրիստոսի ատեանի առաջ, որպեսզի վարձատրվեն, ոչ թե դատապարտվեն, որտեղ սուրբ են, դատապարտության համար չեն։ Բնական է, վարձատրության համար էլ պետք է պարզվի, որ իրենց գործերի համարժեք վարձատրություն ստանան։ Ոչ թե հենց իրենց առանց պարզաբանելու, առանց լուծում տալու հենց իրենց ինչ-որ վարձեր բաժան, ոչ, վարձատրեն ըստ իրենց գործերի նորից։ Սուրբերին այսպես է լինելու, օրինակ 25-րդ գլուխ Մատթեոս 31-32-րդ խոսքերում այսպես է ասում. Եվ երբ որ մարդի որդին իր փառքով կգա, Տեր Հիսուսին անձամբ է խոսում, եւ ամեն սուրբ հրեշտակները նրա հետ այն ժամանակ կնստի իր փառած աթոռի վրա եւ ամեն ազգեր կժողովեն նրա առաջ է։ Եվ նա նրանց կբաժանե իրարից, ինչպես հովիվ բաժանում է այծերի ոչխարներից, եւ 40-րդ խոսքում ինչ է ասում, թագավորը կպատասխանե, ասիկը բարեգործներին, սուրբերին ինչ պետք է ասի, ասում է, նրանց կասի, ճշմարիտ ասում եմ ձեզ, որտեղ այս իմ փոքր եղբայրներից մեկի համար արիք, ինձ համար արիք, եւ մինչև այդ խոստանում է վարձ եւ օրհնություն։ Իհարկե դա ոչխարների եւ այծերի առակի մեջ էր, չէ, դեր ինչ է բացատրում, թե արտանները, թե մեղավորները կգանգնեն իր առաջ։ Արտաներին աշկը կանգնեցնի, մեղավորներին ձախ, նա պարզաբանելու հարց ունի արտաների հետ էլ, մեղավորների հետ էլ։ Այսինքն ատեանի առջև կանգնել են վարձատրության համար, ոչ թե դատաստանի համար։ Նաև Հռոմեացիների 14:10-ում ասում է, իհարկե կարդացին, ասում է, բայց դու ինչու ես դատում քո եղբորը, վերջ ամենքս էլ Տիրոջ ատեանի առջև կկանգնենք։ Կորինթացիների 5:10-ում էլ նորից նույն բանն է խոսում, նաև Հայտնության 11:10-ում։ Հավիտենական դատաստանի գործը կատարվելու է Հիսուս Քրիստոսի եւ իրեն հավատացողների ձեռքով ընդհանուր մարդկության հարությունից հետո։ Դատաստանի օրենսգիրքը լինելու է ավետարանը։ Դատապարտվածները լինելու են հավիտենական կրակի լճում, ովքեր չեն ճանաչել Աստծուն եւ չեն հնազանդվել Հիսուս Քրիստոսի ավետարանին։ Այս թեմայի հետ միասին, ասենք հավիտենական դատաստանի հետ միասին ուզում եմ միացնեմ 26-րդ թեման, քանի որ շատ բան նայեցինք, չեմ ուզում առանձին ժամանակ տանք, կրակով մկրտություն, որտեղ Եբրայեցիների թղթում ասում է մկրտությունների վարդապետություն, եւ մենք տեսնում ենք, այո, ջրով մկրտության մասին է խոսում Սուրբ Գիրքը, հոգով մկրտության մասին, նաեւ կրակով մկրտության մասին։ Կրակով մկրտությունն էլ մենք կնայենք 3 բաժիններով, նախ ինչ է նշանակում կրակով մկրտությունը, երկրորդ կրակով մկրտությունը ինչպես է արտահայտվում եւ կրակով մկրտության հետևանքները, ինչու պետք է այդպես լինի։ Արդեն դուք մկրտություն գիտեք, որ ինչ է նշանակում ընկղմում, սուզում եւ կրակով մկրտություն հենց սա է, որ մարդը ընկղվում է այդ կրակի մեջ, իհարկե սիմվոլիկ է սա, հենց առաջինը շատ տեղեր Սուրբ Գիրքը նեղությունները անվանում է կրակ։ Կրակով մկրտությունը ինչպես է արտահայտվում։ Այս բաժինը կնայենք մարդու երկրավոր կյանքի նեղություններ ենթավերնագրով եւ հավիտենական դատաստան ենթավերնագրով։ Օրինակ մարդու երկրավոր նեղությունները։ Պետրոսի առաջին թուղթ, առաջին գլուխ 6-7-րդ խոսքերում ասված է, որ նրանով, այսինքն Տերովը կուրախանաք, թե հիմա ինչպես հարկ է պահանջում մի քիչ տրտմած եք եւ կերպ փորձանքի մեջ եք, որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատվական գտնվի, քան կորստյան ոսկին, որ կրակով է փորձում, գովության, պատվի եւ
փառքի համար Հիսուս Քրիստոսի հայտնությունը։ Այսինքն ինչ է ասում, ինչպես որ ոսկին կրակով անցկացնում են, զտվում է, չէ, մաքրվում է։ Պետրոս Առաքյալը մարդու փորձությունը համեմատում է ոսկու զտման հետ եւ ասում է տեսակ փորձությունները դա համարում է կրակ, որ դա էլ ձեր սրբացման համար են մինչև այն օրը, որ Քրիստոսը պետք է հայտնվի։ Ուրեմն նեղությունները հանդիսանում են սրբացման միջոց։ Շատ ժամանակ Տերը թույլ է տալիս, որ իր ժողովրդին սրբի կամ ընտրությունը ավելի հաստատի։ Թեև գրված է, թեև արդար 7 անգամ էլ ընկնի, Աստված նրան կհանի։ Սամոս 66-ի 10-12-րդ համարներում այսպես ասում, Մարգարեն Տիրոջ ասում է, որտեղ դու փորձեցիր մեզ, ով Աստված, քննեցիր մեզ, ինչպես որ արծաթը քննվում է, դու մտցրիր մեզ որոգայթի մեջ, ծանր բեռ դրիր մեր մեջքի վրա, եւ հետո ասում է, մեր գլխի վրա մարտիկ հեծրիր, եւ կրակի ու ջրի մեջ մտանք, եւ դու հանեցիր մեզ առատության տեղը։ Այո, այդ մեզ նեղությունները, բայց մեզ առատության տեղը հանեցիր, այսինքն վերջում մենք շահով դուրս եկանք։ Դա է ասում։ Օրինակ Եսայի 48-10-ում են, այսպես ասում, ահա ես քեզ մաքրեցի, Տերն է ասում մարդուն, ոչ թե արծաթի կերպով եւ քեզ փորձի նեղության հալոցքում։ Ուշացուն ասում, հալոցքը ինչա, որտեղ որ արծաթը ոսկին են հալեցնում կամ մաքրում, բայց ասում է ես քեզ նեղության հալոցքումը մաքրեցի, մարդուն ասում, այսինքն Տերը ինչ որտեղ թույլ է տալիս, որպեսզի սրբի մարդուն։ Ուրեմն սուրբերի համար այսպես է։ Սակայն կա որ մեղավորներին էլ է փորձում թույլ տալիս Աստված, արդեն ոչ թե սրբելու համար, այլ պատժելու համար, երկրավոր կյանքում։ Թույլ է տալիս Տերը, որ չարագործը պատժվի եւ շատ ենք տեսել։ Օրինակ Հերովդեսը, չէ՞։ Չարություն էր անում, ասում է հրեշտակը նրան խփեց։ Որդնելով մեռավ։ Հին կտականում շատ դեպքեր կան, չէ՞ որ ասենք Տիրոջ ժողովրդի վրա հարձակվում էին օտարները եւ պատահում է որ Տերը անձամբ նեղություն էր պատճառում նրանց, ոչ թե նրանց բժշկելու, ոչ թե նրանց սրբելու համար, այլ իր ժողովրդին փրկելու համար, բայց նրանց վնաս էր լինում։ Այսինքն պատահում է Տերը այդպիսի հարվածներ դա էլ է կոչում կրակով, այսինքն նեղությունով խփել։ Սակայն կա հավիտենական դատաստան, որ էլի կոչվում է կրակ, Մատթեոսի 3:10-12-ում հետաքրքիր ձևով է ներկայացնում Հովհաննես Մկրտիչը ասում է արդեն կացնել ծառը արմատին դրված է ամեն ծառ որ բարի պտուղ չի բերում կտրվի եւ կրակը գցվի ես ձեզ ջրով եմ մկրտում ապաշխարության համար բայց իմ ետևից եկողն ինձնան զորալ որի կոշիկները վեր առնելու ես արժանի չեմ նա ձեզ կմկրտի սուրբ հոգով եւ կրակով որի հոսելին նրա ձեռքին է նա կսրբե իր կալը եւ ցորենը կհավաքե շտեմանը իսկ հարդը կայր է անանցանելի կրակով ուրեմն ինչ ասում երկու վերաբերմունք Տիրոջ ոմանց մաքրում է ոմանց դատում է անանցանելի կրակի մեջ հետո Հովհաննես ասում է նա կմկրտի ձեզ սուրբ հոգով եւ կրակով իստանք տարբեր բան է սուրբ հոգով բացատրում է հետո փրկվողների համար է ասում կհավաքե իր շտեմարանի մեջ կարծես սուրբ հոգին իր շտեմարանը լինի Աստծո ձեռքերը Աստծո ասենց ասում մեջ Աստծո ներկայության մեջ է հավաքելու իսկ ոմանց որ ասում է կացնել ծառը արմատին դրած է ասենք աննազաններն է կդատե ասենք կրակով կմկրտի անանցանելի կրակի մեջ ինչպես նաև 25-ի 41-46 նորից ասում է որ անանցանելի կրակ է Թեսաղոնիկեցիների մեջ հայտնության մեջ նորից ասում է որ Տերը մկրտում է մարդկանց հավիտենական դատաստանի մեջ, հավիտենական կրակի մեջ։ Սակայն մենք պետք է նայենք երրորդ բաժինը կրակով մկրտության, որը կոչվի շատ բան մանրամասն չնայեցի, որտեղ հավիտենական դատաստանի մեջ նույն իմաստը միտքը շատ էր կրկնվել, չասեցի։ Այստեղ երրորդ բաժինը սա է ասում կրակով մկրտության հետևանքները, ինչ հետևանք է ունենում, արդեն մենք նայեցինք, որ արդարների համար կրակով մկրտությունը հանդիսանում է ավելի առաջ գնալու, բարգավաճելու, սրբվելու, հաստատվելու միջոց, օրինակ Սոփոնիայի 1:12-ում այսպես է գրված, ասում է եւ պիտի լինի այն ժամանակ, որ ես կոնկրետ թեգուստերը Երուսաղեմի համար է խոսում, նաեւ իր ժողովրդի համար այս նպատակ ունի, որ
Երուսաղեմ պիտի քննեմ ճրագներով եւ պիտի պատժեմ իրենց մսուրի վրա նստող մարդկանց, որոնք ասում են իրենց սրտում. Տերը ոչ բարիք է անում, ոչ չարիք։ Այսինքն Տերը ինչ է ասում. պետք է քննեմ եւ պետք է պատժեմ։ Այսինքն Տերը պատժում է ինչու, որ սրբի։ Բայց ուշադրություն դարձեք, սրբացումը ինչ ձև է լինում։ Իրեն հնազանդվողներին նա իրենց վիճակի մեջ է դեպի արդարություն աճեցնում։ Իսկ անբարիշտներին երբ որ պատժում է, էլի սրբացում է տեղի ունենում, բայց ոչ թե իր անձն է սրբում, այլ տարածքն է սրբում։ Օրինակ, եթե Տերը պատժես տարածքի որևէ չարագործի, մի չարագործ պակասեց այս տարածքից։ Թեկուզ մահվան պատժով չպատժի, հիվանդության եւ այլ ամենայն դեպս ցանկացած պատիժ դադարեցնում է հանցանքը։ Չարագործների պատժով էլ նորից Տերը մեր տարածքը, երկիրն է մաքրում։ Շուտով որ Տերը պետք է գա դատաստան անի, երկիրը պետք է մաքրվի։ Եվ անգամ հավիտենական դատաստանում հավիտենական սրբացում է կատարում։ Արդեն այնպես չի, որ չարագործները ըստ իրենց կամքի որտեղ ուզեն լինեն, ինչ ուզեն խոսեն, ինչ ուզեն անեն, շատերին անիրավություն ու նեղություն պատճառեն։ Ոչ, փակված են լինելու նրանք սահմանների մեջ եւ չեն կարողանում իրենց չարության ցանկությունը կատարեն։ Հավիտենության մեջ երկնքում էլ այնտեղ ասում է ոչ մի անիրավ չի մտնի, ոչ մի անիրավություն չի լինելու։ Շատ համարներ կա, իհարկե, հենց Մատթեոս 3:10-12-ը այդպես ասեց, որ Տերը կմաքրի, նաև Մատթեոսի 13:38-ից 43-ում որոմների առակի մեջ Տերը ասում է, չէ, աշխարհը արծես է, բարի սերմնանք է, որ արքայության որդիներն են եւ այդպես շարունակում է, որ ժամանակը գա Տեր իր հեշտագնին կուղարկի եւ իր թագավորությունը կսրբեն չարագործներից, գայթակղություն անողներից։ Ուրեմն հետևանքը ինչ է։ Կրակոն մկրտության ընդհանուր առմամբ սրբագործում է։ Սրբություն է հաստատում, բայց տարբեր կերպ։ Արթաների համար իրենց անձերի սրբացումն ու աճը դեպի բարին սա է կատարում, իսկ չարագործները զրկվում են չարագործություն կատարելուց։ Ասենք նրանք հիվանդանում են կամ մահով են պատժում եւ աշխարհը ազատվում է չարագործներից։ Հավիտենական դատաստանն է սա է, որ հավիտյան արդեն չի լինելու այսպիսի վիճակ, ինչպես որ դարերով, հազարամյակներով սատանան, դևերը, չար մարդիկ միշտ ցած արյուն, սուկ, լաց, տառապանք են առաջ բերել։ Մարդկության կյանքում անգամ ոչ թե մարդկության կյանքում, անգամ երկիրվա կենթանական աշխարհում, բայց արդեն կրակոն մկրտության ժամանակ ամեն ինչ իր տեղն է գնելու։ Փառք Աստծուն, որ նա է հսկում ամեն ինչ, նա է թագավորում, դատաստանն էլ նրա ձեռքերում է։ Կրակով մկրտությունը կատարվում է Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Նա ամեն անօրենություն գործողներին ընկղմելու է հավիտենական կրակի լիճը, որտեղ կլինի լաց և ատամների կրճտոց։